սիրելիս, ես ուր ես գնում։ Դպրոցում Աշոտիկին էլի ծնող են կանչել, գնամ տեսնեմ ինչ է ասում տնորենը։ Չեմ հասկանում, ինչ անում մեր երեխեն, որ շաբաթը 5-օր տնորենը կանչում է իր մոտ։ Դու մնա տուն, այսօր ես կգնամ հետը կխոսեմ։ Վայ չէ, կյանքս, ես կգնամ։ Չէ, չէ, ես կգնամ։ Չէ, ես կգնամ։ Վայ, ջանիկս, դու մնա տունը, հերիք այդ դրա բողոքները դու լսես։ Այսօր ես կգնամ, համել լվացքի փոշի պետք է առնեմ։ Պարոն տնորեն, վայ այլանդա, պաստորեն իմ տղեն այնքան չարա, որ ձեզ է զորնակս էլ պարոն տնորեն, ես ձեզ հիմա կարձակ եմ, տեսեք այլանդակի ես միչ եմ անել, տեսեք։